Նայք և բարոնայք, հանրայնի հուզական եթերինե լավ երեգոն։ Այսօր մեզի հյուր եկած են կերազանցիկ Սոֆի Մխեյանը և օրակիր դունը թողած Մարիամ Աթամյանը։ Մեզի տեսանյութ բերած է աշագերտական խորհրդի անդամ Արուս Տիգրանյանը։ Հուզիչ կատարումներով հանդես կուկա Կամի Ֆրենդս Պրոջեկտը։ Այսօրվա հաղորդումը, եթե հասկացաք, վերջին զանգի մոտիվներով է, ուստի հոտնգայս ծապերով թիմավորեք երեգոյի տասնեկներ Ընգեր Բաբոյան և Ընգեր Սարգսյան։ Որ չի գնաց է մեր Արուսիկ Տիգրանյանը, անկեղ սարդին չի գտեմ ինչպես ներկասել, ուստի եկեք ուղակի լսենք մեր սիրած երգը։ Արդարության հենքերով Արուս է հել։ Լավ երեկո, իմ ամենասիրած հաղորդումը երբև է։ Լավ երեկո, հաղորդում, որի բոլոր աշխատակիցները հիմա մուշ-մուշ քնած են, բոլորը, բացի ամենասրտացավից։ Բարև, արդարության հետքերով այսօր լույս վաղը եկել եմ լուսաբանելու, թե գիշերվա հազարին, ովքեր կան Երևանի փողոցներում և ինչու գնացինք։ Տղաներ, ինչ եք անում այս ժամին։ Նստած ենք։ Ինչ։ Նստած ենք։ Իրար ինչ եք գալիս։ Հալալ ախպեր ենք։ Ձեր մամայի անուկ ասեք հավասար 3, 2, 1 Ոչ մեր ճիրիտին։ Դուք այսօր տնեցնեին ինչ եք խապել, որ դրսում սվրնում եք այս ժամին։ Ասել եմ, եմ բուդու բոզնի պյանը է։ Որ տեղ եք ապրում։ Ինչ կարևոր է։ Ուսեմ ձեզ տուն տանեմ, ապսոս եք։ Ես անգում եմ։ Ես արդեն ուզվում եմ։ Ուզվեք, եկե գրկեն ձեզ, հասկանում եմ։ Տաքսի եմ կանչում։ Մի վարկեն։ Ինքեր ունեք։ Չէ, արդեն։ Բաժանվել է։ Լավ, կենսլ եմ անում։ Գնացեք գուլյա տեղեք, նոր եք բաժանվել տերենք էրեցից։ Հա, գնացեք հանգիս գուլյա տեղեք։ Կամի սաղ կաղեքը ճանաչում հեծ ես, ախ հայտարակ եմ մլելու։ Ինձ էլ են ճիշտն ասատ ճանաչում երբեմը, երբեմը։ Լավ է։ Լուրջ, ենց մեկ-մեկ այս են ասում, վայ, Արուսիկ ջան, այս են լրագրողը, չի, դզվաներ են ասում։ Ամոտ իմ ենց է։ Ինչի՞։ Իսկ ձեզ ոնց են ճանաչում, ձեզ ոնց են ճանաչում։ Ինձի՞։ Հա։ Ինձի հանցագործ խուժան խուլիգանի մեկն եմ ես։ Վայ, չտաքսքիր Բրդուշ։ Բրդուշ խչա։ Ուտելու բանը լի, որսավ կեզ եք ուտեմ այդ սաղոտա։ Այս ժամին ինչ գործ ունեք դրսում։ Լակում ենք։ Դզետ, ովքերով ինչ ինչ չեք կանչում, ես կուզեք։ Ավի, գնացինք, ավի։ Գնացինք, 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 Can we do your apartment? Can we come with you to party tonight? Turns. Մթացրել է երկիրը։
Ալո։ Այսինքն ինչ։ Գնում ենք Իրանստուն պարտի, կգաք մեր հետ։ Իհարկե։ Մի ժամ տա։ Այս անձանով մարդը կլինի կամ մեզ հետ, խնդրում եմ, իմ ընկերներ։ Հարցրեք տանտի գոչը։ Can he come with us? He is my best friend. Yes. Հարգելի տաքսիստ, այս ժամին էլ ինչ եք անելու։ Եկեք գնանք քեֆանենք։ Գործի մեջ եմ պատրաստվում, չեմ կարա։ Ես ձեզ հրավիրում եմ իմ անունից։ Ինչ պատրաստվեք, ոչ մի պատրաստվել չունեք, եկեք գնանք։ Գիգամ, լավ։ Դուզեց։ Ոտքերս խելով խելով լինի։ Այս ձեր տրուսիկն ես։ Դու տրուսիկ, take it, ամոթ, ամոթ։ Ընկերներ, եկեք խմենք մեր ընկերության կենացը։ Ես շատ ուրախ եմ, որ մենք այսօր բոլորով հավաքվել ենք այստեղ։ Հայկը, տաքսիստ, ձեր անունը ինչ է, what is your name? Նիլ։ Նիլը։ Նիլ։ Նիլ։ Ալեքսանդրը, Դավիթը, Անդի։ Անդին, եմ մեր տեխնիկ գեղամը։ Եկեք խմենք մեր ծանոթության եւ փարթիների կենացը։ Ապրես։ Բարելու ենք։ Գիշերային ռեպորտաժը։ Հեչ չէ ջահել աղջիկ համար այս ժամին աշխատելը։ Ուստի գնացեք տուն ու ինձ մի ներվայնացրեք զուտ նրա համար, որ դուք ունենաք Իսկ այսօր մեզ հյուր է եկել դերասանուհի, գեղեցկուհի Մարիամ Ադամյանը։ Չեմ բարի գալուս։ Բարև ձեզ։ Այսօր հրաշալի օր է, քանի որ տոն է, ամբողջ քաղաքը տոնում է վերջին զանգը։ Դու քո վերջին զանգից ինչ որ բաներ հիշում ես, լավ անցավ։ Նորմալ։ Այդ լավ չի եղել ինձ ծումա, ուղղակի ուզում ես այնպես եթերայինա իբր լավ հիշողություններ ունես։ Իբրև թե լավ էր ամեն ինչ, բայց այդքան էլ։ Բայց ունես էլ վերջին զանգը հարամ ա եղել, հա։ Չէ, լավ էր ամեն ինչ, ուղղակի այդ ժամանակ ինձ այդքան էլ չէի սիրում, հիմա ավելի հետաքրքիր եմ, դրա համար չեմ հիշում այդ ժամանակ։ Դուք ինչ էի սիրում։ Բոլորը սիրում են շատ լավ, բայց դուք այսքան դու են երեխեքից ես եղել, որ երբ այդ հակի վերջի զանգի քեֆի ժամանակ են հետևը նստած։ Չէ, լավ, օրամ չեմ։ Մուտ դուսը վրան։ Ուդուի տեխնիկով զտաս։ Ապակա մարդասպանա, չէ մեծանում, չէ, չէ։ Ուղղակի տենց որ ասեմ, ինչ որ առանձնահատուկ հուշեր ունեմ դրա այդ կապ։ Դեր չուներ նորմալ մի դեր։ Չէ, ունեի, դերը լավն էր, հիշում եմ ինչ որ վերջում վազելով գալիս էի արագ-արագ ինչ որ բան։ Ասում էի, բայց ինձի ինչի բան չտվեցիք ես էլ խաղամ։ Հա, ինչ որ արագ ինչ որ բան էի վազելով, ասում ինչ որ արագ ու բարձր, բայց այնց շատ լավ հիշողություններ։ Հա, արտակալ հիշողություններ։ Շատ հավեսա։ Ասենք առաջ, հիմա դու դերասանուհի ես։ Այո։ Քեզ երբևիցե ուրիշ մի դերում պատկերացել ես կյանքում դերասանուհից բացի։ Ասենք բանկեր, բրոկեր։ Չէ, մի գործ կա, որ միշտ երազել եմ անել։ Հիմա էլ ինքը իմ երազանքների մեջ է, այդ բարմենն է։ Բա, հա, շատ եմ սիրում։ Շատ է դակրիվ։ Մենք արդեն երկրորդ դեպք ունենք դերասանուհի, ով որ նաև աշխատում էր բարմեն։ Ռոզին աշխատում էր բարմեն։ Այո, շատ եմ սիրում ու չգիտեմ, ռոզի բարմեն չես գնում, էլի։ Կմտածեմ։ Կմտածեմ։ Ընդ որում դու ունես նման կարգախոս, իմ դեպքում հարցն այսպես է, կդառնայ կամ դերասանուհի, կամ ոչինչ։ Հա, փոքր տարիքում մտածում էի, որ կարող է ինձ չթողնեն գնամ
թատերական ինստիտուտ, ու տենց որ ապահովության համար ասում էի կամ դառնալու եմ դերասանուհի կամ ոչինչ, թե որ մի ընտանիք կուզի, որ երեխան դառնա ոչինչ, այո, ու համաձայնվում եք, ինչպես դառնալու ոչինչ, ոչ, հա, դրա համար էլ այդ բան էի տենց կարկախոս էի մտածել, բայց այդպես չէի մտածում, մի բան կդառնայի հաստատ, որ ընտանիքս չասի, չէ, ոչինչ չէ, թող գնա դերասանուհի դառնա. Բայց հիմա օրինակ շատ կուզեի բարմենի գործը անել, շատ եմ սիրում։ Բայց ուշ չի, բայց ինչ որ հնդկություններ կա։ Բայց այս ֆլեյրինգով բանով, հա, դու ես որ սենց։ Հա, այն որ սենց շատ սիրուն է այդ ամեն ինչը, հետո խմիչքների աշխարհը, հետաքրքիր իրանք ընտանիքներով են, իրանքց պետքա ճիշտ խմել, չհարթել։ Դու սիրում ես խմել։ Հա, սիրում եմ։ Ասկացել ինչ վերջի զանգից լավ բան ու չի։ Որտե՞ղ համը անել է։ Շարաշարացած է։ Չէ, այն ժամանակ չէ։ Զանգի բակը գա։ Զանգի։ Չէ, ուրա ֆիզիկայի դասատուն։ Չէ, հիմա եմ ավելի շատ այնց հետաքրքրվում։ Իսկ ընկերական միջավայրում տենց կոկտեյլներ պատրաստում ես։ Հա, երբեմն լինում է տանը։ Մամայի համար բան։ Ամենասիրած կոկտեյլը։ Մամայի համար ի՞նչ կոկտեյլ ես պատրաստում։ Թեյ մուրաբա։ Թեյ մուրաբա։ Պոպոկի մուրաբայով ջուր։ Այո։ Դերասանու կարիերան ինչպես որ հիմա է դարսավորվել։ Քո պատկերացմամբ է գնացել, թե դու ուրիշ բաներ պատկերացնում։ Չէ, իհարկե ես Հոլիվուդն էի պատկերացնում, որպես դերասան, հա, անկեղծ։ Բայց ինչ վատ Հոլիվուդա որ։ Մենք կինոյի միջի աղջիկա տեղում լինել, իր լուրջ։ Կեյթ Ուինսլետ։ Հա, Ռոզի։ Ջոն, գիտեմ Կեյթ Ուինսլետ, ուղղակի փոքր տարիքում։ Ուղղակի պատկերացնում որ դու չգիտես։ Պատկերացնում էի որ Տիտանիկի կինոյի աղջիկա կերպարը ես խաղայի։ Բայց որ ունենայր այդ բանը, հա, վզնոցը։ Հա։ Բայց այնտեղ մի հատ պահ կա, որ նկարում է բանն անում Ձիկապրիոն։ Այդ մասը պատկերացնում է ոնց է լինելու։ Այո։ Ձիկապրիոյի հետ, այո։ Այո, Ձիկապրիոյի հետ։ Որտեղ ես էլ պատկերացնում որ Ձիկապրիոն եմ լինելու։ Կարո՞ղ է հայկական տարբերակը նկարենք, ստեղ կարող են։ Չէ, մեզ մոտ չգիտեմ էսթետիկ դեր։ Ամեն դեպքում ես սկսում եմ։ Զիվանն էլ կա, մենք լավ մտածում։ Ժամանակ ունեք ամեն դեպքում։ Մերմա հոն, հո եթե գտնենք։ Ալենք։ Հոլիվուդյան այդ մասը, այսինքն իլյուզիայից վերածվեց իրականություն։ Այո, ընդունվեցի թատերական ինստիտուտ, դպրոցն ավարտելուց հետո մի անգամից ընդունվեցի, հետո արդեն ընդունվեցի իմ սիրած թատրոնը, որտեղ ես հիմա աշխատում եմ, Հայաստանի ամենասիրելի թատրոններից մեկը, այդտեղ էլ ուզում էի հենց ընդունվել։ Դու աշխատում ես այնի անվան դրամատիկական թատրոն։ Ես հենց այդտեղ էլ դիմեցի, որովհետև ինձ ուրիշտեղ չէի պատկերացնում ուղղակի, դե համար կամ Հոլիվուդ, կամ դրամատիկական։ Ասեմ, որ իրականում նենց չի, որ տարբերվում են տաղանդով, ուղղակի մեկը Հոլիվուդա, մեկը դրամատիկա։ Մի բան, ընդհանրապես դերասաններին բնորոշ է այս հոգեվիճակը, ասեմ, թե այսինքն հոգնածությունը, գերհոգնածությունը, բայց էլի հարցազրույցներից մեկի ժամանակ ասել ես, որ երազում ես միշտ քնել, դու հա քնի պակասնես, շատ ես սիրում քնել, քնել։ Ինչո՞ւ դա անդա ասում թարթել իմը։ Կատակով որ միշտ ասում եմ, չգիտեմ նույնիսկ եթերային է, թե չեմ ասում, ես միշտ ասում եմ, ուզում եմ մեռնեմ, որ երկար քնեմ, որովհետև ես կոնկրետ քնի պակասում եմ, ես շատ քիչ եմ քնում, ես հիմա էլ շուն եմ բերել ու ես առավոտյանը չանհանում եմ զբոսանքի բնականաբար։ Որ ինչ ես բերել։ Դվարնյաշկա։ Փողոցից եմ գտել։ Իս տարիքով, ա։ Չէ, արդեն 7 ձակուկ գտա, բայց հիմա արդեն 7 ամսեկան եմ։ Ինչ ավես ապրած դու։ Ու հիմա արդեն ստիպված նաև իր համար եմ էլի առավոտյան վերկենում։ Ուշ ես քնում։ Քնում եմ 12-ին, այնպես 6-7 վեր եմ կենում։ Դե այդ նորմալ է, այդ։ Ես դու էլ որ 6-ին վեր կնաս, դու անընդհատ ուզես քնես։ Չի բավարարում 7 ժամը։ Իր կեփոր չուներ, շունը չուներ։ 7 ժամ չի բավարար, իհարկե։ 7 ժամ էլի, լուրջ։ 7 ժամ է քնում։ Իսկ փորձել ես քնել 8։ Երբեմն լինում է։ Դրա 9-ն է լավ։ Երջանիկ եմ արդեն։ Դրա 9-ն է, դրա 9-ը կնեց շատ ֆանտաստիկ է, բավարարի։ Շունիկի անունն ինչ ես դու։ Մայլո։ Մայլո։ Ջիմ Կերի Մայլոյի անվան չէ՞։ Ուղղակի մերը մի քիչ մեծ է։ Բայց նման են իրար։ Իմը սիրում է։ Հա, բայց նման են իրար։ Իմը սիրում է։ Կենթանիներ սիրում ես, հա։ Շատ, շատ, շատ։ Դրա համար է ցիգրովկա, լեոպարդովկա այդ բանից հակել։ Կոշիկները մտնայ, Արամ ջան, խնդրում եմ, հա։ Գնահատեք, Հոլա, ես մի հատ էս վատ փորձ եմ ունեցել առաջ գալու հետ գնալու, դրա համար փորձը։ Տեսեք։ Հա, չէ, նորմալ է, նորմալ է, նորմալ է։ Նորմալ է։ Իսկ բնական չի, չէ։ Չէ, չէ, ես բնական մորթու գիրարմանը դեմ եմ։ Ես բան չասեմ։ Չէ, բայց ես կապս եմ ասում, 21-րդ դարմուց կարելի է բնական մորթի գրել։ Հասկացար, որտեղ Արամը կոնկրետ բնական է այս բաբջկան իրա։ Դու մենակ ես ապրում։
Ոչ։ Մի անգամ ես դες մտա՞ր։ Չեմ, կենթանիների համար։ Չէ, մեր հետաքրքիր, ձերոնք էլ կենթանիներ։ Համարը կտաս դե տեսոտեր, էլի։ Դու մենակ ես ապրում։ Որտեղ ես ապրում։ Երբես տունը լինում։ Չէ, մենակ չեմ ապրում, իմ ընտանիքի անդամներն էլ են։ Ես դանդաղ լինում։ Կատվին եղբայրս է բերել։ Ես Շանն եմ բերել։ Էլի դրսից կատվում։ Երկուսին էլ։ Հիմա Շուն ու Կատուն իրար հետ։ Ա, ծեծում են իրար, Կատուն հաղթում է բնականաբար։ Դե Կատուն, բայց Շանը կվնասի։ Բայց չի վնասի, նա ուղղակի ասում է, ես եմ էս տանտերը, նա էլ հնազանդվում է։ Բայց հնազանդվում է Արուն Լվիկ, որտեվ Կատունները։ Չէ, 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 հայացքով։ Մեր Կատուն տենց հասարակ բաներ չի անում։ Հայացքով նայում է, նա հասկանում է, որ պետք է Կատուն բնորոշ շաբլոն շարժումը չի անում դեպի դեմք, բա։ Անում է, բայց չվնասի էլի այդ։ Չէ, չէ, ապրում է Մայլո, Կատվանուն ինչ է։ Մայլո։ Մայլա։ Մայլա, Մայլ։ Պումբա։ Պումբա։ Որտեվ ինքը չաղլո, ես էլ սենց բաներ ու ժանիկներ։ Շատ չաղ, 8 կիլո է։ Լուրը, ի՞նչ է կերակրել։ Չգիտեմ, ուտում անդադար ու շատ մեծ։ Կարողանում ասի միաու։ Անկեղծ չէ, չի կարողանում։ Ամենայն ազնվությամբ ինքը ինչ որ խնդիր ունի, ձայնալարեր չեն աշխատում։ Լուրջ եմ ասում։ Ժամանակի շատ ծխելուց։ Սենց 8 կիլո անոց, այս քայլումա ու տենց անկապ մենք իրան պահում ենք, բայց սիրում ենք մեկը։ Չէ, գլորվող բան ունեք տարը։ Օրինակ եթե Արնետ անցնի մեր դրան դեմով, ինքը սենց կնայեք ասի. Հա ինչ։ Հա ինչ, ես նորմալ բաներ եմ ուտում։ Ո՞վ ես դու։ Հասկացա։ Ես եմ մեր ընտանիքի պատմությունը։ Հարմար որովհետև կենթաններ չի սիրում։ Ես։ Չէ, չէ, սիրում եմ, ուղղակի չեմ պահում, որովհետև զզվում եմ։ Չէ, շատ եմ սիրում, իրականում, ես շատ եմ սիրում շներ, բայց դվարնաշկա չեմ բերի տուն։ Խասկի, բայց։ Խասկի, այ ուզում ես ասես պրիմիտիվ կեն։ Չէ, գեղեցիկ։ Գեղեցիկ, չէ, ուղղակի դες նայեմ, սիրեմ, ասեմ Վոյազի ջան, ասեմ առաջ։ Տուն չեմ բերի։ Փոքր է մեր տունը։ Մի հատ անկողինա ու խոհանոցը։ Մի հատ անկողինա ու շամբուն։ Մարիամ ջան, հավես բան ենք ուզում քեզ հետ անցկացնել, որը կոչվում է «Այնքան ասեմ հոգնես»։ Այնքան ասեմ հոգնես։ Ահա քո խաղընկերը, ահա իմ խաղընկերը։ Այս մրցույթում, այս հավես բանում մեր թիմից մեկը ձեր թիմից մեկի հետ գալիս է այստեղ, բացում ենք խաղակարտը, գրված է թեմա։ Այդ թեմայի շուրջ ով ավելի շատ բան կարողացավ հիշել, նա էլ հաղթում է։ Սա հիշողության խաղ է, դրա համար ես մի անգամ ես կարող եմ ասել, որ ես պարտվեցի, կարող եմ գնալ նստել, բայց ամեն դեպքում կփորձեմ շատ հավեսով այս ամենը խաղալ։ Օրինակ, եթե ձեզ թեմայը ընկնում եւ այդ թեմայի մեջ ամեն մեկը ինչ-որ բան հիշում եք, դու մի բառ հորինես, որը գոյություն ունի, բայց քո խաղընկերը հավատա եւ անցնի առաջ, դու հաղթում ես։ Դա էլ է մի բան, որ կարող ես օգտագործել։ Գործիք է։ Նյուանսիկ։ Նյուանսիկ, շատ Նյուանսիալ։ Գերեցիկ նկատեց Ռոբերտը։ Ես ձեզ հրավիրում եմ Ռոբերտ, որպեսզի Արամին ջախջախեք հենց այստեղ։ Օ, ես եմ Ռոբերտը։ Այո։ Պրիմիտիվ, պրիմիտիվ։ Արամ կհաղթես։ Ուշադրություն, ծովի անվանումներ։ Ծովերի անվանումներ։ Ես եմ սկսում։ Սարգասյան ծով։ Սև։ Սպիտակ։ Կարմիր։ Կարիբյան։ Դեղին։ Ֆիլիպինյան։ Միջերկրական։ Հյուսիսային։ Ազովյան։ Ադրիատիկ։ Էգեյան։ Մեծ Բալթյան, Օխոտյան։ Չկար Մեծ Բալթյան ծով։ Դե լավ։ Բայց ինքը Բալթիկ ծով կան։ Ուղղակի ոնց որ չհերի։ Ռոբերտ ջան, Ռոբերտ ջան, ես Թարախավանես Արամը դաղալ է համարելու քեզ, ես ինքս։ Միանշանակ դաղալ է, որովհետև չհերիքեց հիշողության մեջ սկսեց արդեն հորինել, հորինված։ Ինձ հերիքեց, ճիշտ է։ Կարևորը Արամ ջան։ Այո։ Ով անասնի վախը։ Իսկ այժմ Մարիամը իր գեղեցկությամբ կուրացնելու է քո հիշողությունը միջև վերջ։ Աճիկով կուրանամ։ Հեշտ բան կասեք էլի խնդրեմ։ Բավականին հեշտ է, ինձ թվում է երկուստը լուժեղեք լինել։ Սկսում է Գարիկը որպես տղամարդիկ։ Ինչի՞, ոչ, արի չինգաչուն կանա։ Գարի։ Որ ասում են, մի բան գիտեմ։ Չհավատաց որ տղամարդ ես դրա։ Դրա համար ուզեցավ չինգաչուն գնա։ Լավ, սկսեք։ Հայկական ուտեստներ։ Ղափամա։ Մախոխ։ Կա այդպիսի ուտելիք, այդպես չնայեք։ Չէ, ճիշտ ասում։ Դոլմա։ Խաբուրմա։ Հարիսա։ Ավելուկով ճաշ։ Ավելուկով ճաշը դցրած գլխին։ Ուշադիր։ Բայց չասեք, ուշադիր։ Հաց պանիր կանաչի։ Դա հայկական ուտես։ Բա, աշխարհում ուրիշ ոչ մի տեղ չկա։ Չկա, ճիշտ է, ոչ մի տեղ չեն ֆայմել տենց ուտեն։ Շնգալով հաց։ Շնգալով հաց։ 1 2 Բաստուրմով փլավ։ Բա
Աստուրմը փլավ, Աստուրմը փլավ, հաճորը քարաչին անցկացրեցին ուսմերի հետ անցկացրեց։ Աստուրմը փլավ։ Ամեն դեպքում ես հաղթել եմ, շնորհակալ։ Հաճորը քարաչին, ինչ է։ Դիտի չանցկացրեցիք ես։ Կարտոֆիլ բազուկ։ Չէ, հաճորը քարաչին։ Մակարոն, կարտոֆիլ բազուկ մակարոն։ Ստեցոտ մի բան ասեմ։ Շատ հետաքրքիր թեմա է ձեզ ընկեր։ Շատ։ Ինչ։ Ուշադրություն, հիվանդություններ։ Գրիպ։ Սպիտակած։ Կապույտած։ Էգեյան հաս։ Ինչ։ Սպիտակած չկա գրած։ Լուրջ ես ասում։ Գացեր, գացեր։ Լուրջ ես ասում։ Վստահ եմ, որ ես պետք է ասեի, բայց ես ասեցի սպիտակած ու ոնց որ։ Ես գիտեմ, բժիշկ ասա նորմալ։ Գիտեմ, ծովա, ինչ ես սպիտակած։ Ապա հիպոկրատի երկու պատմել։ Սա Բալտիկ, Բալթյան ներ։ Լավ, մուրը հանեց, մուրը։ Մուրը, վենդետա, վենդետա, վերջ։ 1-1։ Ոնց ես։ 1-1 մենք երկուսս ենք, բայց իրականում 2-1 մենք ուղղակի։ Հետաքրքիր թեմա է։ Շատ բարդ։ Լավ էլի։ Շատ բարդ։ Ֆիզիկոսներ։ Ֆիզիկոսներ։ Բրծավ։ Ահա։ Օկեյ։ Նացինք, Գարիկա։ Սկսում եմ Այրամը։ Էյնշտայն։ Բրծավ։ Նյուտոն։ Նյուտոն։ Եյա, էյ։ Ես գնում եմ տուն։ Չէ, լավ, կա։ Չէ, տուննի գնում եմ նա հաղորդում չասեցի։ Էյնշտայն։ Էյնշտայն։ Տեսլա։ Դարվինը, հա։ Դարվինը ֆիզիկոս չի, բնագետա։ Բնագետա։ Նյուտոն։ Այդ էլ որ շմերին կլսեր։ Այո, ես էլ էսեցի։ Իհարկե Մայքլսոն։ Օ՜, Դավինչի։ Լավն է։ Կարա դες բանը, Դավինչի նաև ֆիզիկոս է։ Դա։ Պասկա։ Yeah, yeah, oh, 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 hey. Pascal, Pascal, Pascal. Spitakas. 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 Pascal, Pascal. Pascal. Yeah. Բա այս ուշ էլա։ Արջկա Ֆերգուսոն։ Ինչ։ Սեր Ալեքս Ֆիզիկ Ֆերգուսոն։ Դմի խանգարի։ Քանի որ ես հակել եմ այսպիսի կոշիկներ եւ այստեղի միակ իհական սերներ։ Ու ոչ միակ կոշիկ։ Մենք քանի քիչ օգնենք իրան, դե հիմա Ֆերգուսոնը ո՞րն է։ Դի խանգարում ես։ Արա, արա, արա։ Այ որ ֆուտբոլային ակումբներ ընկնեն, ես կհաղթեի։ Հա, ուժեղ ֆուտբոլային ակումբ։ Այ դեռ մենք ենք։ Հա, ես դու քո թեմանա։ Ու մի ցած սկսում։ Քեզնից։ Ինչ։ Քեզ նոր ավարտելու ասում։ Բրազիլացի ֆուտբոլիստներ։ Ես եմ սկսում, որ ամենահեշտը ասեմ, ինքը էլ չկա։ Ռոնալդինյո։ Պապելե։ Կակա։ Բեբետո։ Օգիդե դրա։ Ռոկե Ժունիոր։ Ռոմարիո։ Տաֆարել։ Ռոնալդո։ Ռոնալդո։ Ո՞ն Ռոնալդոն բայց։ Այն բանը, խոճուճը։ Այն որ ատամն է ֆենսը։ Զուբասիկը, հա։ Ճիշտ է, բանը։ Ալեքս Տեյշերը։ Հաջողություն, հաջողություն։ Չէ, չկա, ես էլ չգիտեմ։ Մեսի։ Մեսին արգենտինացի է։ Ասա Նյուտոն։ Չէ, չգիտեմ, ես ֆուտբոլիստ։ Բայց այդքան է, որ ասա, որ այդքան է, որ ասացի։ Ես էլ մի 700 հատը կարող եմ։ Դե գիտեմ, դե ես շատ հեռ եմ։ Ուրեմն բարեկամներ։ Ինչ։ Բարեկամներ, որ Ոյ, դե ասա, սա հորովածք։ Հա։ Գնացինք։ Հորեղբայր։ Մորեղբայր։ Մորաքրոշ տղա։ Բաջանախ։ Բաջանախ աներձակ։ Քենի։ Զոքանչ։ Բանեկ, բայց դե։ Աներ հորքուրի ամուսին։ Աներձակ։ Սկեսրայր։ Հմ։ Շփոթ։ Տալ։ Տալ, սկեսուր։ Սկեսուր չէր եղա։ Չէր եղա։ Չէ, չէ, ուժեղա, Մարիամը ուժեղա, ինձ թվում է պատրաստվում է ինքը։ Սկեսուրը ոնց է ֆատալիցի։ Քավոր։ Քենի։ Ասել եմ։ Ասել եմ։ Ասել ես քենի։ Ուրեմն կասեմ քավորքին։ Քավորքին ի՞նչ բարեկամ։ Քավորն ի՞նչ բարեկամ։ Դեգիտոպ ուշադրություն քերակին։ Քերակին, հորեղբորջքին։ Մորկուրի մարդ։ Գերու բարեկամ։ Յուղի բարեկամ։ Մորկուրի տղա։ Յուղի չսպասված բարեկամ։ Oh no։ Չէ, չէ։ Լավ, դե ուրեմն կլինի Հարազատ եղբայր չեք ասա, ժողով։ Հարազատ եղբայր, այո։ Օ, քուր, քուր Հարազատ։ Տատիկ։ Տատիկ։ Պապիկ։ Մեծ մամ է։ Այդ տատիկի մաման է։ Մենք դենց ենք։ Տատմեր, հա։ Չէ, տատմերը պորտալարը կտրողնա։ Մամեր տատումները։ Տատմերը բայց պաշտպանել չկա, չէ։ Մամա։ Տատիկի մայր։ Դե տատիկի տատ։ Մատիկի տատյու տատ։ Չէ, այդքան չի կարելի։ Ինչի՞ մայր։ Լավ, տատ, տատիկի տատ, ուրեմն։ Ամենասուրբ, ամենասուրբ ամենամոտը։ Քաբոր։ Չէ, ասել եք։ Ոչ, խաղոր կին են կասել։ 5 անգամ ասել եք։ Ամենասուրբը կոկոխքին ամենամոտ, ամուսին։ Ամուսին է բարեկամի։ Բարեկամից էլ դուք։ Ուզում եք ասեք սկեսրա։ Ա
Ես ասել եմ, բայց Տեգր, օ Տեգր, Տեգր, Տեգրաչկին, Տեգեր, Տեգրակին, Տեգրակին, Տեգրեխպայջ, հա, Տեգրեխպայջ, Տեգրեխպայքարա, Տեգրեխպոր, Տեգրեխպոր, Տեգրեխպայ, ինչ մտա, արաբ ֆուտբոլիստ, Տեգրոջ հայր, բան չգիտեմ, իստովա երկուս տեղ պարտվեցիք խնդրի, չէ, ես վերջինն եմ ասել, թող ասի, խնդրեմ, որն ես ասել, ես ասել եմ ամուսին. Չէ եղել ամուսին։ Կին ասել ես, ասա դու եք կին չենք ասել։ Երեխա։ Դու ասա փոքր երեխա։ Եվ միջինը, չէ դիր սա իրոք արդեն սահմաններից դուրս է ես։ Բայց ես վերջին, ընդունեք որ ես վերջին։ Ես ընդունում եմ որ կարիք ունեմ։ Դե կներեք, ես չեմ կարող։ Ես էլ ընդունում եմ որ մայամն ա։ Հոպ, շներ, շները մեր բարեկամներ։ Գրատուլենել եմ բարեկամ։ Չէ, շներ։ Դեք ես կատու եմ ունեմ, կատուն եմ։ Չէ, շներն են հայտնի որպես բարեկամ։ Դե ուրեմն շներն են հայտնի բարեկամ, սպիրիտից օրնակ ձիուկ։ Դե գնացինք եթե։ Չէ, լավ, մի շները մարդու։ Եկեք Միմի միավորտան։ Ես էլ, ես էլ ասում եմ։ Միմի միավորտան ձերները թող կտրեն նստեն։ Վայ, արա։ Վերջին։ Որը ճիշտ կոպիտ էս խոսում իմ մասին։ Սկսում է Արամը։ Are you serious? Yes. Ո՞վ է շատ այդ դակտիրը։ Սկսում ես դու, Ռոբերտ։ Բայց ո՞նց ես որոշում, որ ինձ։ Լավ, դու սկսի։ Ահա, դավայ։ Ես սկսում ես դու։ Բայց էլի ո՞նց ես որոշում։ Գնաց, հապավումներ։ Ագոճիկը։ Մակ։ Մակ։ Յահըկը։ Ացը։ Դահըկը։ Աժը։ Ացը ասել ես, ժպը։ ժպը կա, հհ։ Հկը։ Հհկը։ Հա, նույնն ես կրի։ Ահա, անկեղծ չլսեցի։ Ասացի։ Ահա, չէ, անկեղծ չլսեցի։ ՍՊԸ։ ՀԺԿ։ ՓԲԸ։ ԱԺՄ։ ՏԼՄ։ Էտինչա։ Աբր, չկար, չէ։ Շնորհակալություն շատ Մարիամ ջան, որ եկար, գեղեցկացիր քո ներկայությամբ, խաղացինք հիանալի, ուզում եմ էլի քեզ կտեսնենք, թե այստեղ, թե բեմերում։ Շատ շնորհակալ եմ, ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Անկեղծ լավ ժամանակ անցավ։ Շնորհակալություն, միշտ դրական, միշտ շփտերես, միշտ ենք կենթանացել, ծանոթանում ենք շնորհակալություն։Շառնակում ենք իսկ մեր հյուրն է այժմ շատ սիրված երգչուհի գեղեցկուհի Սոֆի Մխեյանը։ Family Friends Project special for Սոֆի Մխեյան. Լավն է, դու շատ ուրախ ակտիվ մտար քեզ բնորոշ։ Երաժշտությունը մի քիչ ուրիշ բան էր թելադրում, մի քիչ էկլեկտիկա այդտեղ մեզ հետաքրքրեց։ Այո, ողջունում ենք քեզ Սոֆի Մխեյան ջան։ Ողջույն Գարիկ եւ Արամ ջան։ Ինչպե՞ս ես։ Հրաշալի։ Կորերչապես ձեզ մոտ։ Բարի գալուստ։ Ուստին ուստին։ Այ մենք ֆոտոներից Instagram-ից դու ակտիվ ես բավականում, լայվերի բավականում, բավականին։ Բավականում։ Հա, բավականում։ Լայվերից։ Բան հասկանում եմ, որ դու հաճախ էստեղ չես լինում, բա ուր ես լինում հաճախ։ Հաճախ դու էստեղ չես լինում։ Ես ընդհանրապես շատ-շատ եմ ֆիլմ շրջագայել, ուրախ եմ, որ աշխատանքի բերումով նաև լինում են շատ համերգներ, հասցնում եմ ոչ միայն անել համերգները, այլ նաև օրեր մի քանի ավել եւ պատտել այն տեղերում, որտեղ լինում եմ համերգներով, թեև եթե առանձին օրեր հասկանում եմ, որ կարող է լինել, ուղղակի շրջագայում եմ, աշխարհ տեսնելը լավ բան է, հավատացնում։ Վերջի տարիներին քանի տեղ է ստեղ եղել։ Արդյոք շատ լավ հարց է, խնդրեմ։ Խոսքը երևի անցյալ տարվա մասին է, հա, ոչ թե։ Դե էս արդեն համարի անցնում եք։ Այս տարվա ընթացքում արդեն 6-7 տեղ եղել եմ։ Այդ լավ բան է, լի Սոֆի Մխեյանն էլ է։ Սոֆի Մխեյանը միջալոց դեր որ հոկեբան է։ Այո, ես դրա մասին ուզում եի իրան հարցնել, բայց այստեղ գրած է, դու կարդացիր ինձ հարցեցիր դրա մասին։ Հոկեբան ասած դու մի քիչ երևի շատ պաթետիկ ասած այդ ամեն ինչը, բայց դու սիրում ես նաև մարդու հոկեբանությունը ուսումնասիրել,
խոսել այդ բաների շուրջ, բրբտել Զիգմունդ Ֆրայդի գրքերի մեջ, Սոֆի Ռոֆեյանը հոգեբանության դոցենտ պրոֆ, դու ճո՞ս։ Հասկացա, ճիշտ շատ ճոխ է ներկայացրել, բայց իհարկե ինձ հաճելի է մարդկանց հետ հարաբերվել եւ ունենալ ճանաչել նրանց հոգին, այդ շատ լավ բան է, բայց ինչ որ մեթոդներ ունես դրա համար։ Այսինքն որ մենք շոմ ենք ինչ առաջվում ավտոմատ ինչ որ մի կերպ սկսում ես խորանալ իր բնավորության մեջ, բայց հաճույքը ես ասեմ, ես կարող եմ կապել ձեր ասած հոգեբանությունը այն հոբի անվանենք, այն բանի հետ, ինչը ես շատ սիրում եմ անել, դա լուսանկարելն է։ Ես երբ տեսնում եմ մարդուն կամ ինչ որ գեղեցիկ մի բան, ես միանգամից տեսնում եմ պատկերը, ու այդ պատկերի մեջ ես ինձ համար այդ հոգեբանությունն եմ, այսպես ասած, փորձում տեսնել, նայել, եթե մարդուններ ճանաչում եմ հոգեբանորեն։ Հիմա ես նայում եմ Գարիկին, ինչ ես հասկանում։ Ինչ ձայնա գալիս։ Որ նայում ես Գարիկին։ Տենց թե լա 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 ժունգ ժունգ ինչ ձայնա գալիս։ Մարդկանց որ այմա ձայներ է գալիս։ Ռախտ տում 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 տում։ Ճիշտ ասած չգիտեմ ինչի հիմա որ ինձ նայում է։ Նայ հիմա ինչ ձայնես գու։ Որ նայում է, ոնց որ առաջի տարբերակը, բայց չհասկացա ինչու։ Էներգիա չի բռնում։ Չի կարա բռնի։ Նայ դու ժպիտդ կա, բայց ինչ որ ներսումդ, ինչ որ։ Ներսում ինչ որ ինչ։ Չգիտեմ։ Ինչ։ Ներսում ինչ որ օրգաններ է, ինչը չեմ հասկանում։ Իսկ օրինակ եթե այս ուղակի կոնտեքստի զուտ շատ հետաքրքիր է, բոլոր հյուրերին այս հարցը տալիս եմ, եթե Արամին որոշես վիրավորես, օրինակ ինչ, ո՞նց կվիրավորես։ Ո՞նց կվիրավորես։ Ոնց որ այդ գործը կոմոտան լավ ստացվում։ Չէ, ես Չէ, մեր հյուրերը ավանդույթ է, բոլորը վիրավորում են։ Վերջացրու։ Եթե եթերով են չես տեսա, եթերից դուս հաստատ վիրավորում են իրան, տենց հայերը ստացած կմ։ Չէ, ես ցանկացած ես շատ տենց կլինեմ սովորական հյուր ու կասեմ, որ ես չեմ կարող վիրավորել, որովհետև տենց խոսքը ցիշի է, հիմա չլինի վաղը լինելու է հաստատ։ Այսօր շատ հետաքրքիր օր է, մենք չխոսեցինք դրա մասին, խոսքը վերջի զանգի մասին, այսօր վերջի զանգը, այսօր մեր շրջանավարտները ավարտում են այո դպրոցը։ Այո։ Ինչպիսին ես դու եղել դպրոցում։ Ցավոտ է վերջին զանգի փաստը, որովհետև ես վերջին զանգ չեմ ունեցել։ Դուրս ես մնացել։ Ես 8-րդ դասարանից, այո, տեղափոխվեցի Ռոմանոս Մելիքյանի աման երաժշտական ուսումնարան։ Իսկ դեռ վերջին զանգ չեմ ունեցել։ Դեռ չեն ավարտել։ Այնտեղ 4 տարի էր եւ ես պարզապես 10-րդ դասարանին զուգահեռ եկա եւ մասնակցեցի վերջին զանգին, բայց հիշողություններս ցավոտ են, որովհետև չգիտեմ ինչի, բայց ներկա չէի վերջին զանգի ինքեւ ուրախության։ Ոնց, տենց էլ չիմացար ինչի, բայց թե հետո իմացար եթերը։ Չգիտեմ, երևի այդպես արդեն որ իրենց այդ կապ չունեի, ներկա էի, բայց բաց թողեցի այդ հաճելի։ Իսկ այդ հուզվել ոչ մի դասատուի համար դու չես արտասանել։ Ոչ մեկի համար տենց երկել օրինակ դասերի երկը։ Ես այդ արել եմ ինչեւ 8-րդ դասարան, որովհետև ես ունեի շատ ունեմ գեղեցիկ ձեռագիր, շատ կազմակերպիչ ջիղը կա, բնավորությունը կա փոքր տարիքից, եւ հնարավոր բոլոր միջոցառումները կամ կազմակերպում եի ես, կամ երկային այդ երաժշտական հատվածները լուծում եի ես, ավելին, եթե ինչ որ գեղեցիկ այդ պաստառների վրա պիտի գրվեր, օրինակ վերջին զանգ, ասում էին Սոֆին, ես գնում էի շատ սիրուն, տենց նկարում էի, գրում էի, այդ փոքր ժամանակից գրող ես եղել, մի խոսքով ասած։ Պաստորը նայ։ Մի խոսքով տենց։ Շատ բարի, քեզ այդ հավեսման ենք ուզում անցկացնել, այդ հավեսմանը կոչվում է անտաղանդ երաժիշտները։ Անտաղանդ երաժիշտները։ Բացատրեմ կանոնները ձեզ։ Ուրեմն, այստեղ տեսնեք, որ տարբեր երաժշտական գործիքներ կան, ինչպես գիտենք, այստեղ հավաքված են իրավի անտաղանդ երաժիշտներ գործիքների հետ կապված, ինչի համար է սարված, որբիսի մենք կարողանանք մեր թիմերին դժվարությամբ բացատրել ինչ երգ է գրված այստեղ եւ խաղը լինի հետաքրքիր։ Իմ թիմից է Ռոբերտ Մարտիրոսյան, դու եւ Արամեն Պետրի մեկ թիմից եք լինելու։ Սկսում ենք Ռոբից։ Ռոբ ջան, ունես 30 վայրկյան, որպեսզի երգը բարձրացես, ընտրես գործիք եւ փորձես ինձ բացատրել, թե ինչ երգ է այդտեղ նվագելով։ Գնաց։ Ահա, մի վայրկյան։ Ոչ մի բան չես նվագում, չէ՞, դստոպ ապսես։ Ահա, էսի երգը։ Ահա, երգը։ Գործիք ընտրեմ, հա։ Որն ես ամենալավը նվագում։ Շվի։ Շվին, քեզ մենք շվիով ենք սիրել։ Լավնա, լավնա։ Ավելի շատ Կվազնյակի ձեն ես անում։ Չէ՞, բայց
Ինձ թվում է շատ լավ պարզ եմ անում։ Օգնություն կանչով հովիվի ձայն է, զո։ Վերջին անգամ։ Կներես, հանձնվում եմ։ Ու ոչ ոք աշխարհում ինձ չի կարա մեղադրի, որ ես չկարողացեմ։ Ես մի հատ տարբերակ ունեմ։ Այո։ Կանչեք շուտ, կանչեք։ Չէ, Քավոր ջան, չէ։ Ես շուտ ռուսական եմ։ Չէ, ասում եմ, դե բարդ է, առաջյակը մեջ շվին մագում։ Ռուսական եմ։ Չէ, I just called to say I love you, see. Բայց նման է։ Նման, չէ, նայ, նման է։ Կրկնում եմ։ I love you. Նման է։ Չէ, yes I tool. Yes I tool. Սոֆի ջան, դու ես թե ես եմ ասած։ Սկսեմ ես։ Շատ լավ, շատ լավ։ Ой, ку. Тир. Дажана. Гнацк. Գնաց։ Չի բավականին բարդ, հանկեղծ եմ ասում, շատ-շատ բարդ է։ Դեր մի հատ խրտերից վրա ազդի։ Մի հատ էլ, ոչինչ։ Կրկներք նա ոնց որ, էլի։ Ջմ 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 ջմ։ Դուն դուն ջմ ջմ ջմ։ Մի արա այդ։ Ես իմացա որ նա։ Մասա։ Բայց մեզ երկու միավոր պիտի գա։ Չէ։ Իդը չեմ ասի, որ Beatles-եր։ Beatles-ը։ Այո, Beatles-ը։ Come together, եկներ, բայց բարդ։ Եկան օտաշ փոխեր։ Come together, երկու միավոր ունենք արդեն։ Չէ, հա, լավ։ Ապրես։ Չի, չի, թող ունենալ երկու միավոր։ Բայց նման։ Չկերկու միավոր։ Նման էր, բայց բարդ է, շատ բարդ։ Հասանք տենց են կուրսո են, հա, սրանք կուրսո են։ Come together։ Զիշովկա են, եթե դու ուզում ես ավելի եթերային տարբերակը զիշովկա են։ Ես ընտրում եմ աստիճանը։ Ծորկան։ Լվացքի սիրալեն դա։ Ես պետք է սապահես էստեղ։ Ես կպահեմ։ Ուշադրություն։ Ընտրվելա է։ Սպեչի։ Հիմա սկսնենք։ 3 4 Ո՞ն մի հատ է, ի՞նչ ծանոթա։ Չէ, սպասի։ Ամի արքան։ Հաճելի երաշխիքսն է։ Այստեղ ես, նայ։ Крошка моя, я по тебе скучаю, я от тебя письма не получаю, ты далеко. Най, най, най. Но я вернусь, но я вернусь. Песа им горд. А вот мира песа анартара, ду нотанеров нвагум ես. Ես. Չէ, բաս, անտաղան դեր, այդտեղ բոլոր անտաղան դերաշիշտեր ինչ ես դու բա։ Դու նվագել գիտես, ո՞վ տելեֆոն։ Չէ, դու էլ կարող ես վերցնել դա։ Դու ես, գնաց։ Իհարկե։ Так. Եթե ուզում եք նոտաներով մյուսը դհոլը խնդրեմ անպայման։ Չէ։ Ահա։ Կարող եմ ուրիշ փորձել։ Ուրիշ։ Կարող եմ ուրիշ հարմոն։ Ուրիշ։ Ուրիշ գործիք եմ։ Այո, ուրիշ։ Սիրով, սիրով դհոլը։ Ես խնդրում եմ ֆիքսի նույննա։ Չէ, ավելով եմ իլի։ Չֆիքսեմ ոչ մի բան, չէ։ Ռիթմներ պետք։ Քիչ ացնեմ, մի քիչ։ Ես կպայեմ։ Ես էլ ոտը տակես։ Հեյ, հեյ։ Վերջինը հիշի, ըհը։ Դե։ Հա ես իմացա։ Հեյ, հեյ։ Երկու դնացնան։ Հեյ։ Այ այսպես երկչու հիա, որ երկում ասեն։ Մի հուկ պես։ Ահա։ Ah, everybody move your body, we are dancing. No, բայց բռնում էր այդ դրան։ Հա, բռնում էր, բայց չէ։ Ես գիտեմ, որ ասեմ ես երկու միավորա։ Չէ։ Everybody, Lorke, չէ։ Lorke-ն է, այո, Robert։ Մենք 50 միավոր ունենք արդեն։ Հա, թող գրեն, հա, ինչ պետք է։ Ինչ։ Էսի շեփոր եմ վերցնում, բայց բարդ է։ Ինչ։ Ոչ, ամացայն եմ։ Էլ մի վերցու շեփոր։ Բարդ անելու, բայց պատրաստ։ Այդտեղ բաներ կա սխմովի։ Իմը բարթա շեփորի համար ավելի շատ։ Ուշադիր լսի, ուշադիր։ Լավ։ Դա ոչ է, երկր փակեմ մի հատ մի ավելի շատ։ Բայց ուշադիր նվագի։
Բայց ամեն անգամ ուրիշ երկ ես նվագում։ Ուսմա լորկենա, ուրիշ։ Լորկենա, ուրիշի կատարում։ Քավեր ես անում։ Ուշադիր։ Համել Ջեքսոն ես անում։ Մենք նորմալ կնվագես։ Չէ։ Համաս փողի ձեներ արա։ Գարիկը չի գիտի, ես փորձեմ երկու միավոր մեզ։ Երկում 3։ Վիլի ջին։ Վիլի ջինը չի, միուս էլի բայով ասկսում, բայց։ Black or white, ես ասում եմ, չէ՞, black or white, այո։ Երկու միավոր։ 3-2, լավ, օքեյ, ես եմ հիմա։ Արամ։ Իհարկե հետ։ Ես իմ շմին վերցնեմ, որ դինա դու չօգտագործես, քեզ գիտեմ։ Այս մեկը կարա լինի, կարա լինի։ Բայց մենք հաղթում ենք, չէ՞, 70-ով 3։ Ահա։ Էլմի։ Մի փորձի։ Իա, չէ, չէ։ Իա, դու փորձեցի։ Ես փորձել եմ, ազը փորձել եմ, չի փորձել։ Մի փորձի։ Հələ։ Կաթում ես մի տեղ, ի՞նչ ես այ։ Մեբը։ Երբ սկսեց երգը։ Բայց սկիզբը։ Նա դա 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 դա։ Ճիշտ է։ Բռնել եմ, է։ Ինչ ես բռնել էսի։ Մաքսիմում ես ես բռնել։ Ուզում ես շվիվով էլ փորձի։ Ա, ես իմացա, ասեմ էլի 80 միավոր մեզ, ասեմ, no woman, no cry, 80 միավոր, այո, 80-60, no woman, no cry, no woman, no cry, հանդիսատեսից էլ մեկ ասեզ, no woman, no cry, իրան էլ տվեք միավորներ, 20-ը իրան եմ տալիս, գնացինք, գարնիկ, կներես եղբայրեսի շատ բարդա լինելու, ճուտակ, Դրանով դե հեշտ կբացատրես։ Չէ, մինչև հիմա ամեն ինչ շատ հեշտ էր։ Հասարավ հեշտ կբացատրես։ Չէ, ես հիմա երկելով էլ դժվար կբացատրեմ։ Ատենց բացա։ Ես աչլիկ է, հատ։ Ֆոյ։ Ձախ դնչիկի է։ Որը նա հարմար ես։ Սելեց, այո, դիտարում է, չէ մա շատ լավ նվագեց, դով ես, չպ, չպ։ Ա, գիտարիս տա որով է, պա տեղա գիտիս է, դաղալ եք կաղմ, ես ջուտակ է իմը, դաղալ եք կաղմ, դիտանիքի սողնդ տրեքը, սիլավոնը վերսյաս ես դաղալ եք կաղմ, ես վերսյաս ես դաղալ եք կաղմ, Նվագում է, այս է անարդար է, անարդար է, արդովիս նվագել կերի։ Լավ, լավ, 10 միավոր հանում եմ են հավորիքոնց։ Մնաց շվի ինսով։ Կամ եթե ուզում ես ջութակ։ Կամ եթե ուզում ես ջութակը տան գարիկը բացատի։ Չտոժոն ա տրամադրությունն էլ աշվի։ Մի ապե։ Մի ապե, չէ, դեռ չեմ անում։ Պակը անցկա։ Մի ապե։ Չէ, սպասեք, ես ապտիկ։ Ձուր ուզենաս տուգան ես մեզ, տենց ձի։ Աշի աչ կանում։ Աստատ։ Աշի ճոխովորը։ Համաձայն եմ։ Սիխոդելիկ մուլտֆիլմի սաունդտրեքը։ Սկսեց մոտիկ լինես այդ։ Մահացող եմ։ Հեսա կնվագեմ էլ մի օր։ Մահացող եմ։ Բայց եկեք ամեն դեպքում տեղ կլինենք էլի։ Մի օր։ Հա ես իմացա ես, հա։ Ես նոտան ասխան, բայց ես երկրորդը ճիշտ եմ։
Բայց հայ կատարողա, չէ՞ ոնց որ։ Հա։ Բաթա կատարում, այնչով։ Ես բաց շվիա, չի նվագում, ոչ մի բան։ Հլը միրապը, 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 միրապը։ Նոտաներ չի տալիս։ Բաննա։ Ոլը բաննա, ուղղակի նայեցի նոր։ Չէ։ Միրոպե, բայց փորձեմ ուրիշը, դու նոտաներ։ Ասնի խոսք չես նայել։ Սպասեք, սպասեք, չէ։ Շվի է հարեմ, ապի չես նայել։ Մա տան գարիկը բացատրի։ Նա չէ, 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 խնդրում եմ, այլ ես, ես եմ փորձեմ։ Սպասի։ Հար, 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 Առավոտ, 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 անտակած երաժիշները։ Շնորհակալություն շատ Սոֆի ջան, որ եկար այս տոնական օրով, մաղթում ենք, որ քեզ մոտ է լինի տոնական օր ոչ միայն այսօր, այլև ընդհանրապես միշտ լինի ու լինի ուրախ տրամադրություն, գաս միշտ մեր տաղավար ուղարկ ուրախ տրամադրություն։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար, շրջանավարտներին էլ մաղթենք լավագույնը ու ինչպես ասում են, լավ ապագա, քանի որ իրենց ապագան նաև մեր երկրի ապագան է։ Սոֆի ջան, դու եւ Արամը կարող եք պատահական ուզենայիք թարմացնել մեր վերջին զանգյան հիշողությունները, լայք։ Մաղթում ենք ձեզ պայծառ ապագա։ Հավաքեք լիքը գիտելիքներ, եղեք առողջ, ուժեղ և պետքական մեր երկրին։ Պատրաստ։ Չենց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, մի քիչ ծածած շերով, կարոտելու ենք մենք դպրոցն ու բոլորին, բայց իչ արած մնակ բարով։